Ուշանում ենք։ Պարոն Աբրամյան, եկեղեցու դեմ այս արշավի վերաբերյալ ինչ կարող ենք ասել։ Պահանջում Ասում եմ, որ չմասնակցես դու, հա։ Ո՞վ է պահանջում։ Նիկոլ Փաշինյանը հեռացում է։ Բայց իրան հարց տվեք, ինձ տալիս եք, որ ես չան։ Դուք ինչ դիրքորոշում ունեք, պարոն Աբրամյան։ Ես իմ կարծիքը ձեզ ասել եմ մի անգամ, երկու անգամ էլ եմ ասել, նույն բանը կրկնում եք ամեն անգամ։ Չի փոխվի։ Դուք ինչ Դու չեք եք պատկերացնում եկեղեցու կողքին Ոնց որ դուք եք լինել։ պատկերացնում։ Ես իմ պատկերացումների մասին դուք չգիտեք, պարոն Դե դուք էլ պետք չի որ իմ պատկերացումների մասին իմանաք։ Ինչի՞։ Դե տենց, բա դուք չեք ուզում ես ձեր իմանամ խի։ Պարոն Աբրամյան, այս իշխանությունը անընդհատ ասում է նախկինները թալանել են, թալանել են, ապօրինի գույքի հետ կապված վարույթներ, ուսումնասիրություններ կան։ Դուք եւս նախկին իշխանության ներկայացուցիչ եք, ինչ կարող եք ասել։ Թալանել է հանրապետականը։ Որտեղ որ պետք է այնտեղ էլ ասում եմ ես։ Որտեղ է պետք։ Հիմա որ գնում եմ ասում եմ։ Եկեք մասնակցեք լսեք։ Ճանապարհները անկիծ գիտեն։